Հունիսի 25-ին ժամը 18:30-ի սահմաններում ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի Վանաձորը սպասարկող վաշտի ծառայողները հայքի հրապարակում ճանապարհային երթևեկության կանոնները խախտելու համար կանգնեցրել են ԳԱԶ 3105 մագնիսի մի մեքենա։ Գուգարք գյուղի բնակիչ վարորդը ոչ սթափ է եղել մեքենան ճանապարհային ոստիկանության պահպանվող հատուկ տարածք տեղափոխվելու համար քարշակին բարձրացնելու ժամանակ ԽՄԱԾ վարորդը դանակով ծակել է ճանապարհային ոստիկանության ծառայողական մեքենայի երկու անվադողերն ու հեռացել։ Ոստիկանության տարոնի բաժնի ծառայողները վարորդին հայտնաբերել են ու կասկածանքով բերման ենթարկել ոստիկանություն։ Դանակ տարգրավվել է, նախապատրաստվում են նյութեր։